Հիմա հարց եմ տալիս։ Այ հայ ժողովուրդ, հիմա լսում եմ ես։ Հայ ժողովուրդ, դուք ուզում ես, որ հապկի, խաղապա, օպերացիան, միսիան կանգնի այդ սահմանի վրա, ինչը ի դեպ ես ասում եմ շատ վաղ։ Մեկ երկու օրվա մեջ հնարավոր է հարցը լուծել։ Հարցը լուծել, մեր սահմանը դարձնել անառիկ հայ-ադրբեջանական սահմանը։ Նիկոլը չի ուզում։ Որը ըստ էության ասում է, «Բերեք զորքը կանգնացնեմ, էլ Ադրբեջանը ձեր վրա չհարձակվի»։ Սա է Լավրովի ասածը։ Ո՞վ է խանգարում այդ դավաճաններ։ Այս սրիկաներ, դուք չեք կանգնում ընդեղ, ձեր երեխաները չեն կանգնում, դուք արդեն վաղուց Շվեյցարիաներում, Ամերիկաներում, Արգենտինայում, Կանադայում, ձեր երեխաներին տեղափոխել եք այդտեղ, հատարհատ գիտենք, չէ՞, որ ով որտեղ է, ում երեխան որտեղ է։ Վռնդել իհարկե այդ թրքահապատակներին և Հայաստանը դարձնել, միացնել Միութենական պետության։